Հարգելի նախագահություն, սիրելի գործընկերներ, Սահմանադրական դատարանի հետ կապված հավերժական այս գործընթացը խորհրդարանական մեծամասնության կողմից նախաձեռնվող, իմ մոտ այսպես Coca-Cola-ի շատ հայտնի գովազդի տրամաբանությունն է հիշացնում, որտեղ մասնավորապես նշվում էր կրկին փորձիր։ Հերթական անգամ այսօր խորհրդարանում քննարկում ենք Սահմանադրության և Սահմանադրական դատարանի հետ կապված հարցը, ոչ մեկի համար էլ գաղտնիք չէ, որ կյանքի ու մահվան գնով խորհրդարանական մեծամասնության ջանքերով նախաձեռնվեց Սահմանադրական հանրաքվե անցկացնելու հարցը, այսպես ֆիքսվեց օրը և հետագայում արտակարգ դրության պայմանավորված որոշակի հետաձգումների առջև մենք կանգնեցինք։ Սակայն այսօր դուք փորձում եք մեզ համոզել, որ սա ապագային միտված նախաձեռնություն է և որ այսօր սրական նախաձեռնությունը չի տարածվում ապրիլի 9-ին նշանակված հանրաքվեի անցկացմանը 5-ին, սակայն ինչպես դասականներ ասում, չեմ հավատում, որովհետև եթե այդպես է, ինչպես իմ գործընկերը նշեց, այս նախաձեռնությունը կարող էիք ներկայացնել, ասենք, օրինակ այս հանրաքվեի անցկացումից հետո։ Եվ բացի դրանից, պան Հովակիմյան, դուք ձեր զեկույցի ընթացքում շատ այսպես ծահուն կերպով շրջանցեցիք այն հանգամանքը, որ օրենսդրական այս նախաձեռնությամբ շեշտակիորեն Սահմանադրական դատարանի լիազորությունների շրջանակը նեղացվում է, մասնավորապես անփոփոխելի հոդվածների քննարկման մասով, ինչպես նաև ԱՅՈ-ի և ոչի քարոզարշավների համար նախատեսված հիմնադրամների ֆինանսական մասն է ավելացվում, այնպես որ այստեղ կան բազմաթիվ հարցականներ, որոնք որ շատ լավ կլիներ, որպեսզի մենք քննարկելու ավելի երկար ժամանակահատված ունենայինք, այլ ոչ թե կարևորագույն այս օրենսդրական նախաձեռնությունը հապճեպության այս ռեժիմով քննարկեինք և անգամ հիմնական զեկուցողներին հարցեր ուղղելու հնարավորությունից զրկված կլինեինք։ Ես հորդորում եմ ևս մեկ անգամ, որպեսզի թե խորհրդարանական մեծամասնության և թե ընդհանրապես կառավարությունը ավելի լուրջ մոտեցում ցուցաբերեր իր իսկ նախաձեռնություններին, որովհետև հակառակ դեպքում ևս մեկ անգամ բախվելու ենք նույն Coca-Cola-ի գովազդի տրամաբանությանը և դուք պարբերաբար ստիպված եք լինելու կրկին փորձելու։